Vale, entonces, así va a me dar su disipana, José, compasita con Casagueta, Ascuchana Zaya, ¿no? Ascuchana Zaya, de cara a Darna, comitasi, Varni, Eda Zankin, Hazar, Mija, Derkin, Mara, más de dinero. Contrem, para Shana Zaya. Sí, yo, vale, entonces, ես ուզում եմ բոլորիս շնորհավորել, որովհետև մեր ժողովրդի պատմության մեջ սա իսկապես իրադարձություն է։ 1905 թվականին, Կոմիտասը կամ 3 թվականին 34 տարեկան էր։ Նա արդեն գյուղերից հավաքել էր մոտ 2000 երգ, արևմտյան և արևելյան Հայաստանի երգերը, և որոշեց ընտրել 100 լավագույն երգը ըստ իրեն, որ տարածի աշխարհում և հայության մեջ, որովհետև 2000 երգ հնարավորություն տարածել։ Պետք է ընտրել սիմվոլիկ, ընտրեց 2 հիսնյակ, այսինքն առաջի 50 երգը, երկրորդ 50 երգը։ Ինչպես բնորոշ է մեզ հայերից, գումար չճարվեց դա հրատարակելու համար, 100 երգը Կոմիտասին գումար չտվեցին, և նա կարողացավ միայն շատ փոքրիկ գրքույկներով բառերը հրատարակել։ 1905 թվականին հրատարակեց բառերը 2 փոքրիկ գրքույկով, առաջի հիսնյակ, երկրորդ հիսնյակ, իսկ այս չափից էր փոքր, ձեռքի ափի չափ։ Եվ ահա 110 տարի հետո շաբթային վերածնունդ կազմակերպությունը որոշեց, որ այս գործը իրականացնի, և ես այդ երգերը, որոնք պահպանված էին նոտաներով, մեղեդիներով հանդերս, արդեն այդ խոսքերը կարտացրեցինք այդ խոսքերի տակ, և առաջի անգամ հրատարակեցին Կոմիտասի 100 երգը, 2 հիսնյակ, ինչպես ինքը կոչել էր, և հեռագիրը դրել էր 1000-ումի խաղ։ Շատերը շփոթում են 1000-ումի խաղ, կտացում են 1000 երգ, 1000-ումի խաղ դա այն անվանումն է, որ մեր ժողովուրդը ասում է 1000-ումի ցավում է, կամ 1000-ումի մարդ եմ տեսել, սիմվոլիկ, ուզում ասիք մի քանակ ինչ-որ որոշ, ոնց որ կա 1000-ումի հեքիաթ բանը չէ, գիշերներ է հեքիաթ, այսինքն սա արտահայտություն է 1000-ումի խաղը։ Եվ ահա այսպես շքեղ հրատարակությամբ հրատարակեցինք այդ 100 երգը, նաև տրված են այդ երգերի տարբերակները և տարադարձում, տրանսլիտերացիայով է արված, լատինական, որովհետև կան հայեր, որոնք սկրքում հայերեն չեն կարողանում կարդալ, նրանք կարող են երգել, և եթե օտարներ ուզենան մեր երգը երգել, որևէ երգի, նա կարող է այս տրանսլիտերացիայից օգտվել և երգել, ըստ կան նախագահ, և այլն։ Ինչն է սրա արժանիքը, մյուս շատ կարևոր։ Սրա ոչ թե երգեր են նաև այդ իմաստով, այլ բնության օրենքներ են, և մեր ազգի գենետիկայի կարծես բջիջները լինեն։ Այսինքն ամեն երգ իր բնավորությամբ, իր բնույթով, իր մեջ պարփակում է մի որոշակի ինֆորմացիա, որ գալիս է դարերի խորքից, և մեր ազգի արյան կանչի ոգու արտահայտությունն է մի տեսակ։ Այստեղ կան տարբեր երգեր, արծայդած երգեր, աշխատանքային երգեր, սիրո երգեր, բնության երգեր, և այլ մանկական երգեր, և այլն, և այլն։ Ինքը ընտրել է հենց այնպես, կարծես սա լինի մեր և մեր արտահայտությունը, և մեր բնության արտահայտությունը, որովհետև այս երգերում երևում է հայկական լեռնաշխարը, մեր երկրի պատմության, ժողովրդի նիստուկացի, այսինքն այս մի ժողովածույում մեր ամբողջ էությունը արտահայտված է, դրանք կարծես կոդավորված բանալիներ լինեն բացելու այս ժողովրդի խորքերը, քարանձավները, խոր, որ ոչ ոք ոչ չի դերել այդտեղ։ Ահա, որ ասում են Կոմիտաս, և Կոմիտասի արժեքը փորձում ենք հասկանալ, նրանցից մեծագույններից մեկը հենց դա է, ոչ թե երաժշտության առումով, այլ որ մեր տեսակն է ամփոփված այստեղ, մեր տեսակը, մեր բնավորությունը, մեր կյանքը, էությունը, մեր ապագան, մեր անցյալը և մեր աշխարհայացքը, ինչպես ենք նայում աշխարհին, այս երկերով, այս երկերը հեշտ չի հասկանալ, այս երկը չի կարող հասկանալ մի մարդ, որը ասենք ունի աշխարհայացք, որ վերաբերվում է ասֆալտին, փակ տարածքին, միայն ուտեր խմելու կամ ինչ-որ բան, որովհետև շատ անգամ մարդիկ, երբ որ երգ են ուզում լսել, ամենաչափս իրենց ուտելիքի հետ են անում, դրան է ուտելու ընթացքին համապատասխանում այդ երգը, թե չէ։ Երբեք այդ հոգեբանության երգը, որ այսօր երբեմն շատ տարածված հոգեբանություն, այդ հոգեբանությամբ չեն հասկանա, այս երգերը աշխարհայացք են,
Սա մի աշխարհայացք է, որ առաջարկել է հային ապրելու իր բնորանում, իր հայրենիքում, իր հայրենի բնության մեջ, բնական տան մեջ, բնական գերդաստանում, բնական հարաբերություններով մարդկանց, արդարության մեջ, սիրո մեջ և արդար արեգակի տակ խաղաղության մեջ և պաշտպանելով իր հայրենիքը, միշտ ունենալով, որ պաշտպանել։ Սա ապրելակերպ է, մի ուրիշ ապրելակերպ, որին մենք բոլորս ամենօրյա մեր աշխատանքով ձգտում ենք և երազում, որ մի օր լինի, ասենք այդպես։ Այդքանը կասեմ։ Մշակումներ չեն։ Կոմիտասի ընտրած 100 երկն է, որ ինքը հավաքել է Հայաստանի գյուղերից։ Իր ընտրությունը է դրել, չէ, ինքը ընտրել է, բայց միայն բառերը երկելի կարողացա հրատարակել, գումար չտվեցին, որ նոտաներով հրատարակեն։ Եվ մյուս ասել, այդու կասում եք Կոմիտասի աշխարհայացմանը, կան ինչ-որ գրառումներ, որտեղ արտահայտում է Կոմիտասի մտածողությունը։ Այո, Կոմիտասը որպես փիլիսոփայություն, այո, հենց փիլիսոփայությունը, շատ պարզ է։ Այդ փիլիսոփայությունը ինձ մղել է, որ ես երբ լսում եմ, կարդում եմ համաշխարհային փիլիսոփայություն, կամ լսում եմ, այսօր ինտերնետով էլ կա, կարող եք լսել Տիբետի փիլիսոփայություն, հնդիկների, չինացիների, ճապոնացիների, եվրոպացիների, մեծ փիլիսոփաների, որպեսի ձեզ պարզ ասեմ, հենց հայրենիք բառը չի հանդիպում, ուրեմն երկար ժամանակ, ես այդ փիլիսոփայությունը դատարում եմ այստեղ։ Կասկած է առաջացնում մեջ որևէ փիլիսոփայություն, որտեղ չկա հայրենիքի գաղափարը, չէ՞ որ աբստրակտ փիլիսոփայություն։ Կոմիտասի փիլիսոփայությունը հետևյալն է։ Փողել էի ինչ-որ։ Այո, դա երաշխիքյան միջոցով բացատրում էր, ասենք ասում էր երկը, այս երկը մեր բնության երկն է, ինքը տարբերվում է, ինքը բնական երկ է, գալիս է հենց Հայաստանի բնությունից, հողից, ինքը հավատում էր, որ այդ գյուղացին, որ երկում է հողի երկը, ոչ թե ինքն է հորինել, այլ հենց հողը երկ ունի, եւ այդ հողի երկն է անցել մեր արյան մեջ ու հնչում։ Հետաքրքիր է, որ երաշտագետները այս բանը չեն նկատի, այս բանը առաջինը նկատել է նկարիչ մարդ, Մարտիրոս Սարյանը։ Մարտիրոս Սարյանը ասում է, եթե Կոմիտաս առած լիներ այն, ինչ որ գիտեք, այդքան երկեր հավաքած, մշակածով, քիչ բան առած կլիներ, նա գտա բնության երկը, և ես հավատում եմ, որ սարերը երկում են։ Գիտեք Կոմիտասի փիլիսոփայությունը որն է, սա է, պարզ փիլիսոփայությունը, որ մեր բնաշխարը Հայաստանը, Արևմտյան և Արևելյան Հայաստանը, մեր բնությունը, և հայ մարդը իր մեջ ապրող, դրանք իրարից առանձին մի բան չեն, դա մի մարմին է, որ այդ բնությունը ոչ թե անկենթան, ինչպես ասում են մի բաներ, այդ կենթանի շնչող իր բանականությունը ունեցող էակ է, կենթանի, այս հողը և բնությունը։ Եվ մարդը, հայ մարդը, իր հայրենիքի շարունակությունն է, չի կարող լինի հայ մարդ առանց իր հող ու ջրի բնության կամ բնություն առանց հայ մարդու, դա մի մարմին է, սա իր փիլիսոփայությունն է։ Եվ այդ երկը, նա չեն համարում, որ այդ երկը միայն մարդը ստեղծել է, ժողովրդի երկը, նա հավասար համարում է, որ այդ երկը այս բնության ստեղծածն է ու այդ ժողովրդի ստեղծածը։ Ինքը տեսնում է, որ Սասունի երկերը նման են Սասունի լեռներին, Սասունի ձորերին, Մշոր դաշտի խաղաղ երկերը նման են այդ դաշտավայրին, և ամբողջ բնության ռելիեֆն ու գույներն ու այդ բանը արտահայտված է այդ երկի մեջ։ Կարծեմ մեկ էլ ենք այդ բանը զգում, դա բացատրություն չունի, բայց զգում ենք, այդ հայրենիք ասած պարը այնքան է ծեցվել կամ ասվել, որ դա մի իրական բան է հայրենիքը, որ պիտի ճանաչես, մենք կներեք, մենք այսօր մեր այս հայրենիքը չեն ճանաչում, 29,000 քառակուսի կիլոմետրին այս Հայաստանի, մեր ժողովրդը տեսել է 99%-ը ասֆալտից մեքենայով գնալուց աջ ու ձախ, ոչ ոք չգիտեն, արանքներում ինչ կա, Սարին, մենք ունենք մի չքնաղ երկիր, եթե գնաք մանգակ տեսնեք, ձեր աչքերին չեք հավատա, այնպիսի օրինակով ա տեսել Բաքուցի նկարագրած մթնածորը, երևի ձեզ այս ոչ ոք մեր ժողովրդի 99%-ը չի տեսել այդ հրաշքը, հասկանում եք, եւ 90% եւ հարցրել են, ոչ ոք չի տեսել, երբ որ պատահաբար ընկնեք, ուղղակի կապշեք, թե ինչպիսի երկիր ունեք, եւ դուք նույն այդ երկրի նման գեղեցիկ եք,
Et yetkili numara mı açıkleri açıkleyin, mer açıkleri bahsedin, ilan ki numara ilan yetkiliin mer nor yeri tasarlıcına hat kafes tabeli anlamı olmuyor ayrı ki, bu yüzden mek her şali misyonun durayı, bu yüzden ki hep baktana. Yerler çastelim koske sasel var, hani mut tarihlerin dişler serek, ay serar yetkili orenkleri pokarın mer nor serindi amar hençesku mendia var ona yetkiler tutatırsam. Բայց մեր սերունդը չփչացավ։ Իրա գենետիկան հարց է։ Հարց Կոմիտասը գնարել է ըստ տվյալների մոտ 3000-ից։ Այսօր պահպանվել է 1500-ից ավելի երկ, այսինքն մոտ 1500 համարվում է կորած, բայց այդ 1500 պահպանված երկի մեջ այս երկերը գրեթե ամբողջությամբ կային, բացի մի քանի երկից, որը պահպանված էր իր աշակերտի մոտ, երկու իր աշակերտների մոտ էր պահպանված, և չկար 100 երկից երկու երկ, որի փոխարեն մենք դրեցինք կոմենտացիան, ասենք, էլի համարժեք, ասենք, պատկերացրեք, քելեր ծոլերը չկար 100 երկի մեջ։ Այսինքն կոմենտացը կարող էր ընտրել նաև մի ուրիշ 100 երկը պայմանական է ընտրել, կարող էր հանել, եւ իր հաշիվ շփայլն ասում է, եթե մի քանի երկու զենաս կարող են փոխել, որովհետեւ էլի ունի համարժեք, բայց հիմնականում այս երկերը այն իրենց նեղեդիներով մեր լավագույն երկերն են։ Իսկ երկերի հրատարակության հրատարակության պաշտպան ծառայելը մյուս հրատարակվել է արդեն։ Մյուս իմ մասին։ Ինչպես։ Բացի այս 100-ից մնացած 1500։ Տպված է 1200, արդեն Կոմիտասի 14-րդ հատորը վերջինը տպվեց, դեռ պիտի շարունակվի։ Եվ այդ 14-րդ հատորի մեջ հրատարակվեցին 9-րդ, 10-րդ, որ կոչվում է ազգագրական ժողովածու, խորհրդական երկրի, նրանք հրատարակվեցին։ Բայց հա, մի բան եմ ասեմ, որ իմանաք, զարմանալի մի փաստ կա, որ այդ 1500 երկրից 1200-ը ընդհանրապես չի երկվել որևէ տեղ, և ոչ մեկը չի լսել ընդհանրապես։ Հասկացա, մի մասը ծանոթ է, փոքր մասը, մեծ մասը ծանոթ չէ հանրությանը։ Այնտեղ կան են հայտնի երկերը մեջն է, Ծիրանի ծառ, Հովարեք, Քոյլազան, Ծիրանի կռունկ, ուրիշ տարբերակ կռունկի, Մոկաց Միրզա, Գարունածունը արեր, հա՞, այդ հայտնի երկերը, որ գիտեք, կան, բայց այդ հայտնի երկերը քանի որ ժողովրդի մեջ շրջանառում է, քանի 15-ից 20-ի շուրջ է դատարկվում։ Մնացածը հայտի չէ։ Որ տարածվի, ինչ պիտի արվի, բոլորս պիտի անենք։ Պետք է ձայնագրել, նորից երևի մենք ձայնագրել ենք իրականում 157, դրանց մի մասը մեջն է, պետք է տարածել, պետք է երկիշները երգեն, նոտաները արդեն կա, բայց նորից կրկնեմ, դա մի ամբողջ փիլիսոփայություն է, հրաշալի հարցը, մեծ առաջ անգամ ինձ այդպեսի հարցը մեծ Կոմիտասի փիլիսոփայությունը, որովհետև առանց դրա չին կար ներկերքը, եթե մի մարդ իր հոգեբանությամբ ուրիշ տեսակ է, իր համար դա միատ անծանոթ աշխարհ է։ Այո, այո, բոլոր գործերը ստեղծագործները լույս տեսել են։ Չէ, ընդհանրապես իր մշակումները համարվում են կոմպոզիտորական ստեղծագործությունները, իր, որովհետև այնտեղ դրիվ կոմպոզիտորական արվեստը կա, ոչ միայն կա, այլև 20-րդ դարի ամենաառաջընթաց ժամանակակից կոմպոզիտորական արվեստն է, որը ճանապարհներ է արթուն ոչ միայն մեր երաժշտության, ընդհանրապես համաշխարհային երաժշտության համար։ Եթե հարց եկավ այդ հետաքրություններին, կարճ ասեմ ձեզ, որ 1915 թվականին, երբ Կոմիտասին ակսորվեցին, այդ ժամանակ նա զբաղվում էր
ներդաշնակության նոր համակարգ հայտնաբերելու գործում։ Այսինքն համաշխարհային ներդաշնակության համակարգը գիտեք, միջև Բեթովեն, Բախ, Բեթովեն, Մոցարտ կամ Դեբյուսի եւ այլն, Շոպեն դեռ դասական հարմոնիան էր աշխարհում։ Չկար նոր հարմոնիա, նոր ներդաշնակության նոր, դա գիտեք ինչ է, ոնց որ ֆիզիկայի մեջ դերես մի հատ նոր ֆիզիկա ստեղծես։ Հա Կոմիտասը դրանով էր զբաղված։ Դրա համար բարդ աղյուսակներ էր կազմում, երկրաչափական հաշվարկներ էր անում, մաթեմատիկական թվեր էր գրում, երկը քանդում էր, ինչպես կմախքի չափ, նյարդաթելերը որն են, դասակարգում էր աղյուսակով, սա երկի էս նյարդնա, սա էս նյարդ, սա էս կմախքն է երկի, սա բաննա, որպեսի գտներ այդ նոր համակարգը, բայց հենց այդ ժամանակը իրեն աքսորեցին եւ այդ գործը կանգառան։ Ես ինչու կան երկեր, որ քիչ են անդրադառնում, ավելի դժվարը կարելի է ինչ-ի՞ն ասել։ Չէ, ուղղակի այդպես ստացվել է, գիտեք, որ երկերն են հայտնի, այն երկերը, որոնք Կոմիտասին կենթանության օրոք հաջողվեց հրատարակել, շատ քիչ քանակով, երկու փոքր պրակով, հայ քնար, այն երկերը, որ ինքը Պոլիսում իր երգչախմբով իր երգչախմբով երգացանքում դրեց համերգներին մի մասը, այդպես տարածվեցին ու շարունակվեց ոնց որ։ Այդ բանը ոնց որ իներցիայով շարունակվեց, մարդիկ սկսեցին անընդհատ այդ երգերը լսել եւ շատ հրաշալի երգեր, շատ հարյուրներով մնացին դուրս։ Այդ երկրորդ հարցը կարելի է, քանի որ խոսեք Կոմիտասի փիլիսոփայության մասին, երբ մենք ոչ միայն հայերը, այլև օտարազգիները ընդ որ չէ, երբ են անդրադարձավ Կոմիտասի երկին, դուք ո՞նց եք վերաբերվում այդ մեկնաբանության։ Շատ լավ, մենք Մոցարտ չենք երգում, Բեթովենը Բախը, երգեր մեր դասական երաժիշտները, Կոմիտասը դիտի երգեն արագ քաչը, բայց ինքնուրույն երգ։ Բաժանը զարգացնում է, Չէ, ռացիկեր կարող է 5 ժամանակ միաձայն երգել, երգել բաշխային, բայց ցավ մտածողություն է, ոչ թե ինչ որ վատի լավի հարցեր։ Երբ որ ասում են մոլոդիկ երաժշտություն, մտածողություն է։ Այդ նույն մտածողությունը նարեկացի մոտ է գրականություն է, բայց մոլոդիա է, ոչ թե բախվան է։ Հիմա սա միաձայն երգեր է դրարված, ինքը չի բազմաձայն են դրած, մի մասը կա որ բազմաձայն են։ Այդ միաձայնները խմբի գործի դեպքա երգիչներ են։ Անհատ երկիշները, ոչ թե խմբերը։ Հետո դա է դժվար, այդ երկիչը երկելու համար պիտի գա սովորի բացատրես ոչ պիտի երկի, որովհետև եթե այսօրվա պես է երկելու, աստված հեռու կալի։ Այդ հարցեր։ Ինչ որ հետաքրքիր նախաձեռնություն ունեն, դուք միշտ ինչ-որ մի ծրագիր ունենում եք Կոմիտասի հետ կապված։ Դե մենք 553 դրանք դրված են ինտերնետում, այդ երկերը ունեն իրենց նոտաները, ամեն երկիր իր բացատրությունը, հիմա անգլերեն, հայերեն, ռուսերեն, երեք լեզվով բացատրությունը պիտի գնա, տրանսլիտերացիայով, այդ երկերի 550 նկար են նկարվել, նկարիչների կողմից ամեն երկիր նկարով է բացվում, որ ճանաչելի լինի, Armenian Music.am, երբ որ տպեք ձայնադարան, տեսնեք, նաև գրադարան կա, եթե տպեք այս գիրքը տեսնեք, ուրեմն, խփեք եմ ասում, երևի գրիտեք ասում են, ես չգիտեմ, ինտերնետից հեռու եմ։ Ուրեմն հիմա հրատարակում են ժամագիրքը, ուրեմն ժամագիրքը հրատարակվել է 140 տարի առաջ, լիմոնջան սիստեմով, լիմոնջան սիստեմը դա նոր հայկական նոտավորություն էր, եվրոպական չի, դա պիտի իմանաս, որ կարծես, դա նշաններ են։ Հիմա մենք այդ ամբողջը փոխել ենք եւ կոնսերվատորիայի ուսանողների եւ դասախոսական կազմի ուժերով եվրոպական նոտագրությամբ եւ 930 էջ գիրքը, ժամագիրքը, հիմա քիչնի տպարան, ուրեմն եվրոպական նոտաներ, ինչ որոնք մաչ են։ Ժամագիրքը դա մեր երկերն է,
ժամագրքի երկերներ, այսինքն առողջության հետ կապված ուղղակի ժամերի է, որ լսում են, չէ՞, պատարակ առանձին է, մենք հիմա նաև հրատարակում ենք Սուրբ պատարակը, վերահրատարակում ենք Երկմիանի պատարակը, որը առաջ անգամ լույս է տեսել 1896 թվականին, մենք հիմա վերահրատարակում ենք, իսկ ժամագիրքը, որ գնում է եկեղեցի ամենօրյա այդ ծեսը, ոչ թե պատարակը դիրակի օրն է լսում, լսում ենք, ահա սա այդ բոլոր երկերները, ժամագիրքի երկերները, կապված ժամասացության օրվա ժամերի հետ, հրաշալի երկեր և քարոզներ և այլն այդ ամբողջ օրգաներով 1877 թվականին հրատարակել էր, եկեղեցին դիմոճա սիստեմում և մինչև այսօր չի վերահրատարակվել, 140 տարի հետո Քանի որ խոսվեց նախագծի մասին, լրագրողների տեղեկացնեմ, որ Հայկական ազգային աշտական գանձարը նախագծի պրեզենտացիան վաղը այդ դպրոցում ժամը 17:15 տեղ ունենա, եթե ցանկանում եք կարող եք ներկայացնել։ Իսկ ամսի 19-ին Կոմիտաս թանգարանում կլինի նաև այս գրքի ճանաչումը։ Կներկայացնեն Մարինա Սիմոնյանը և Արմեն Մարտիրոսյանը։ Իսկ գիրքը վաճառվում կա։ Դեղ չէ, շուտով կլինի։ Հազար, կարծեմ չէ, թե 1500 իմացածով հազար է։ Եթե սպառվի, նորից պիտի հրատարակի։ Այստեղ միշտ կլինի։ Չի լինի այնպես, որ այս գիրքը չլինի։ Այլ հարցեր ունենք լրագրողներ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ բոլորի և մեր նոր սերվիզին իմ խոնարհումն եմ հայտնում, որ այդքան իրենց նախացախնդիր են իրենց մշակույթին։ Մենք Thank you.